Երևանի պետական համալսարանը պետք է սովորի օգտագործել սուպեր համակարգիչ։ Սովորական պայմաններում ուղղակի ասես Երևանի պետական համալսարանը պետք է սովորի, քարը, փետը, աթոռները, նստարանները կառնեն, կընկնեն հետևիցդ։ Երևանի պետական համալսարանը, այդ թվում կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարությունը, այդ թվում կառավարությունը պետք է սովորի կառավարել, օգտագործել սուպեր համակարգիչ։ Եվ ոչ մի ամոթ բան չկա դրա մեջ, ժողովուրդ ջան։ Մենք չենք ունեցել սուպեր համակարգիչ և պետք է սովորենք օգտագործել սուպեր համակարգիչ։ Ավելի լայն համատեքստում մի սուպեր համակարգիչը պետությունն է։ Եվ մենք ինչպես սուպեր համակարգիչ չենք ունեցել իր ստեղծման օրից, նույն կերպ էլ հարյուրամյակներով պետություն չենք ունեցել։ Դե պետությունը ավելի բարդ սուպեր համակարգիչ է, քան ամենաբարդ սուպեր համակարգիչը։